Հայաստանի 1000 փոշոր հարկ վճարողների ցանկում 2022 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 25-րդ հորիզոնականը զբաղեցնում է զովացուցիչ ճամպելիկները արտադրող Coca-Cola Hellenic Bottling Company Armenia Pakvarnet իրական ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 600 միլիոն 963000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 2 միլիարդ 715 միլիոն 978000 դրամ վճարել են հարկերի գծով, 884 միլիոն 985000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 936 միլիոն 775000 դրամ շահութարկի գծով է վճարել, 291 միլիոն 808000 դրամ եկամտային հարկի գծով, 2 միլիարդ 180 միլիոն 117000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 33 միլիոն 227000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 159 միլիոն 36000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեից։